Ինչպես կարելի է ունենալ աստվածարար Սուրբ Սար ու համակերպվել չունենալուն։ Սպիտակարճն այսպես էր նայում Արարատին, ապրում Մասիսով։ Նա այդպես էլ չհամակերպվեց Սուրբ Սարի գերված լինելու իրողությանը։ Կարո Քահքեջյանը ծնվել է 1962 թվականին մարտի 24-ին Հալեպում, ապա ընտանիքով տեղափոխվել Լիբանանի մայրաքաղաք Բեյրութ։ Կարոյի հայրը հաջողակ գործարար էր եւ հաճախ էր փոխում բնակության վայրը՝ Անգլիա, Նիգերիա, ապա Գերմանիա, որտեղ Կարոն ստացավ ինժեների մասնագիտություն։ Այնուհետև Կալիֆոռնիայի Ֆրեսնո քաղաք։ Ընտանիքի հետ հաճախակի այս տեղափոխումների արդյունքում Կարոն տիրապետեց 8 լեզվի։ Նախնիները Արևմտահայաստանի Մուժ գավառից եւ Կիլիկիայի Քիլիս քաղաքից էին։ Ասլան Պապը եղել է զորավար Դրոյի թիկնապահը, նրանից էլ փոխանցվել է հայրենասիրական ոգին ու հայրենապաշտության ավանդույթները։ Զինվորը պետք է մի անպայքարի իր հայրենիքին համար պետք է լինի արդար, անգերց, հպարտ եւ դիպար։ Իմ կուսակցությունը իմ երկիրն է, Սպիտակ արջի կարգախոսներ։ Նա շրջել էր աշխարհով մեկ, բայց Հայաստան ոտք դրեց 1988 թվականին, աղետալի երկրաշարժից հետո։ Մեկնեց տուժածներին օգնելու, բայց մասնակցեց սահմանային մարտերին։ Որոշ ժամանակ անց կարող վերադարձավ Միացյալ Նահանգներ, վաճառեց տունն ու մեքենաները, զինվեց դեղորայքով ու զինամթերքով եւ մտերիմ ընկերոջ Շահե Աճեմյանի հետ վերադարձավ Արցախ ու հիմնեց Խաչակիրներ ջոկատը։ Բողոսյան Արթուր, ես եմ։ Կխոստանաս լինել, խոստանում լինել, արդար, արդար, անգեր, անգեր, դիվար, դիվար և համես, և համես։ Արդար ու անկեղծ տղերքը տարբերվում էին բոլորից, իրենց կարգապահությամբ, հագու կապով ու մարտական պատրաստվածությամբ, որով հենց ինքը Սպիտակ արջն էր զբաղվում։ Ջոկատին պետք է որակ, այլ ոչ թե քանակ։ Այս կարգախոսով էլ ընտրում էր ջոկատի տղերքին՝ կարգապահ, նվիրյալ ու ճկուն։ Խաչակիրների ջոկատում գործում էին հստակ կանոններ։ Ջոկատում արգելված էին ծխախոտը, խմիչքը, ծամոնն ու արևածաղիկը։ Զինվորը պետք է բացառապես զբաղվի սահմանների պաշտպանությամբ ու ժողովրդի անվտանգությունն ապահովելով։ Ջոկատում կար կարգախոս՝ լինել այնպիսին, որ ժողովուրդը տեսնելիս հպարտանա զինվորով ու հավատա նրան։1993-ի հունիսի 25-ն էր, երբ Մարտակերտն ազատագրելու հրամանը ստացավ։ Հետո մենք գտնանք, հենա չենք մտնալ, որտեղ իրենք վարմախալող չլար, վերջվարեն ինչ անեն։ Երկու պարով նշեց, պարեց վերջին մարտական քոչարին։ Ինչպես յուրաքանչյուր մարտի, այնպես էլ այդ օրը կապեց Ասլան Պապու գլխաշորն ու փոքր ջոկատով հաղթահարեց այն անսասան բարձունքը, որը չէր հաջողվել 150 հոգանոց խմբերին։ Հաղթանակած հասավ բարձունքին, բայց Մարտակերտի ամբողջական ազատագրումն այդպես էլ չտեսավ։ Սպիտակ զրահաբաճկոնն ու Պապու գլխաշորը չվերիպեց թշնամու դիպուկահարի աչքից։ Եթե ես երկիրը գործունեցինք, ես իմ ասկանունը փոխելու եմ։